Հղի Սիրուշոն նոր լուսանկար էր ապարակել սոցցանցի իր էջում և մանկագրել է. Համարյա 12 ամիս, այս գրառմանը նա ավելացրել է զվարճալի սմայլիկ, հետևորդեց մեկը չի հասկացել վերջինիս կատակը։ 12 ամիս, 9 ամիս չի տևում հղիությունը գրել է հետևորդը։ Հավելենք, որ օրեր առաջ Հղի Սիրուշոն առաջին անգամ հաստատել է, որ գտնվում է Միացյալ Նահանգներում, մինչ այդ նա պարզապես նշում էր, որ մեկնել է արտասահման ծննդաբերելու նպատակով, սակայն թե որ երկրում է, նա չէր նշում։ Սիրուշոյի հետ մեկնել են նաև որդիները, մայրը, իսկ ավելի ուշ նրանց է միացել նաև ամուսինը՝ Լևոն Քոչարյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։